Քարակերտի թեմական կենտրոնում արդեն կես տարի է համակարգում եւ աջակցություն են տրամադրում Արցախից տեղահանվածներին։ Շուրջ 20 տարի կենտրոնը գործում է տարբեր հիմնադրամների աջակցությամբ։ Հիմնական աջակիցը եկեղեցիների համաշխարհային խորհրդի հայաստանյան կլոր սեղան հիմնադրամն է, որն այժմ սիստեմատիկ օգնություն է տրամադրում տեղահանվածներին։ Եկեղեցիների համաշխարհային կլոր սեղանը մինչ այդ պատերազմի շրջանը աջակցել էր կրթամշակութային ծրագրերով եւ սոցիալական ծրագրեր իրականացրել։ Կարծես բարվոք էր դարձել գյուղաբնակ ժողովրդի առորյան ու կենցաղը։ Բայց պատերազմը խախտեց ամեն ինչ, եւ 80 հոգի պատերազմից հետո տեղաբնակվեցին Արմավիր մարզի Քարակերտ համայնքի գյուղապետարանի տրամադրության տակ գտնվող մանկապարտեզում։ Առաջին իսկ օրվանից աջակցություն սկսեցին եւ համայնքը, եւ համայնքապետարանը, մարզպետարանը, եւ նրան միացավ եկեղեցիների համաշխարհային կլոր սեղան հիմնադրամը։ Սոցիալական աջակցությունը սա երրորդն է մեր տարածաշրջանում Բաղրամյանի։ Հիմնադրամը նկատի առնելով առաջնային կարիքները սննդի եւ հիգիենիկ պարագաների փաթեթներ անկողնային սպիտակեղեն է հատկացրել։ Օգնությունը բաշխվել է Քարակերտում, Մոտակա Լեռնագոգ, Արգինա, Շենիկ, Դալարիկ համայնքներում ապաստան գտածներին։ Տեղահանված բնակչության խնդիրները շատ են, հոգսերը չփակասող։ Նոր կրեդիտ վերցած, ամեն ինչ ունենք, որ ամեն ինչ արել ենք, վարկենք վերցել, կրեդիտ ենք տվել, վերցրել ենք, ինչ ասեմ, ամեն ինչ։ Փաստաթուղթ ենք վերցել, մենք չենք իմացել, ասենք երևի մի շաբաթ թող շատ մինտասո էլի տեվի, կգնանք նորը։ Երեխոցը շորե է շկոլի, դպրոցի շկոլի երեխոցով վերցրել ենք, շորերես հակար, տենց եկար, նոյեմբերի 5-ից հետո սաղին դուրս են հանել։ Ուժը այդ վաղտը իմացանք, որ ինչ ալինելով, ինչ կասախ կործեցինք։ Տիկին Մարինեն ծառայության ժամանակ վիրավորված որդու ընտանիքի հետ Շուշիից է տեղափոխվել։ Այժմ թորնիկներին է խնամում, որ հարսը կարողանա աշխատել, որդին էլ փորձի աշխատանք գտնել կամ կազմակերպել Արցախ վերադառնալու հարցը։ Կուզենար Ստեփանակերտ վերադառնալ։ Մեծերը գիտեն, Շուշի անհնար է գնալ, իսկ փոքրերին բացատրելը դժվար է։ Մեծ թորս է շատ ուզում գնա Շուշի, անընդհատ ասում է, ես էլ նեղվում էի իր հետ։ Են երկուսը այդքան բան չեն անում, բայց մեծս, որ եկեղեցին ցույց են տալիս, մենք եկեղեցու մոտ ենք ապրում։ Եկեղեցին, որ ցույց են տալիս, այն ամ է, եկեղեցին, գնում ենք ընդեղ։ Մեկը ասում է, այն պապա գնալու է վերցնի, սաղի սպանելու է վերցնի, ասում է, գնալու ենք մեկ մերտում։ Դաժը շատ դժվար է, ինչ ասեմ, քանի ինչ անգամն է տեսնում եմ այդքանը, 90 թվականներն է, 16-ն է, տղես էլի 16-ումն էլ է եղել, հիմա ամենաց, չգիտեմ, ինչ ասեմ էլ։ Աջակցություն Արցախի Հանրապետության քաղաքացիներին ծրագիրը իրականացնում է եկեղեցիների համաշխարհային խորհրդի հայաստանյան կլոր սեղան հիմնադրամը ԱԿՏ Այլյանս կազմակերպության հովանավորությամբ։ Այս ծրագրի շրջանակներում Հայաստանի մարզերում ապաստան գտած Արցախցի տեղահանվածներին աջակցություն է բաշխվել դեկտեմբերի 1-ից։ Ծրագիրը կավարտվի մարտի վերջին։ Կլոր սեղան հիմնադրամի աջակցությունը չի սահմանափակվում պարենային օգնությամբ։ Առաջին իսկ օրվանից մեր Քարակերտում գտնվող երեխաներին վերցրեցինք նախակրթարանի ուսումնական ծրագրերում, մշակենտրոնի խմբակների ուսումնական ծրագրերում եւ փորձեցի ուսումնասիրություն կատարել։ Անկեղ ասած, ցավալի էր շփվել ու ականատես լինել այն ամենին, ինչին ես բախվեցի։ Փորձում էի հրաժարվել այս ծրագրին իրականացնելուց, բայց իմ մեջ ուժ գտա, եթե իմ նման մի քանիսը հրաժարվեն, ապա ով է օգնելու սպիացնել, սպեղանի դառնալ այդ մարդկանց վերքերին, ցավին։ Եվ կարծես թե բարի հաջող է ստացվում, եւ եկեղեցիների կլոր սեղանը ոչ միայն սոցիալական աջակցություն է ցույց տալիս, այլ նաեւ մեզ է նախապատրաստում այդ սոցիալական աջակցությունը տրամադրելու։ Հերմինե Հակոբյան, Տիգրան Մինասյան, Եկեղեցական կյանք։